Հաջորդ առանձնահատկությունը, որի մասին ես ուզում եմ խոսել եւ դա եղել է միշտ մեր պատկերացումներում, այնուամենայնիվ միջպետական հարաբերությունների համատեքստն է առաջին հերթին այս այցի հիմքում ընկած։ Ես արդեն բավականին երկար ժամանակ մի բան եմ նկատել եւ եթե չեմ սխալվում մի տարի առաջ կամ գուցե գործընկերները հիշեն տարի ու կես առաջ կամ երկու ինչ որ մի ժամանակ առաջ ինչու եմ նշում որովհետեւ այն ինչ որ ինչի վերաբերյալ դիտարկում արել եմ այդ նույնը ինձ էլ է հատուկ եղել եւ ես տարբեր թղթերի հետ աշխատելու ժամանակ նկատեցի, որ մենք այս հարաբերությունները պարտավոր ենք ձևակերպել որպես Հայաստան-Թուրքիա հարաբերություններ, որովհետև մեր խոսույթում մենք էլ հիմա էլ գուցե հարցազրույցներում, հայտարարություններում եւ այլ անդադ ասում ենք հայ-թուրքական հարաբերություններ, բայց ես կարծում եմ, որ այս փուլը, որը սկսվել է եւ որի շարքում է այսօրվա այցը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների օրակարգին վերաբերելի այց է եւ այցը վերաբերվում է Հայաստան-Թուրքիա հարաբերություններին եւ սա շատ կարեւոր առանձնահատկություն է եւ ես կարծում եմ, որ պետք է ընդգծել նաեւ, որ քանի որ ըստ էության մենք հարաբերությունները սկսել ենք զրոյական կետից պայմանական այդպես ասենք, այդպես չի, հիմա եկեք էդ էլ ասենք, այնպես չի, որ Հայաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչների մինչեւ շփումներ տեղի չեն ունեցել, այդ շփումները եղել են, իհարկե նման ինտենսիվությամբ չեն եղել, բայց այդ շփումները եղել են թե 90-ականների սկզբին, թե ավելի ուշ, թե 2000-ականներին, եղել են նաեւ հայտնի դիվանագիտական ջանքերը որոշակի կարգավորում բերելու հարաբերություններում, բայց այնուամենայնիվ քանի որ ըստ էության իրենք հետագա զարգացում չեն ունեցել, մենք մոտավորապես 2022 թվականին էլ հիմա էլ եթե հաշվի առնենք, որ դիվանագիտական հարաբերություններ չունենք հաստատված, մեր սահմանները բաց չեն եւ այդպես շարունակ, ըստ էության մենք միջինացված մի զրոյական կետի կամ մեկնարկային միջակայքում ենք գտնվում եւ ինչու եմ սա ասում։ Սա ասում եմ կիսելու ձեզ այդ իմ պատկերացումը, որ ըստ էության նոր հարաբերություններ հաստատելու հնարավորություն է եւ նոր հարաբերություններ հաստատելու օրակարգի այս ամենը։ Սա կարևոր ընդգծում է, որովհետեւ նախ դա է բխում տրամաբանությունից, դա է բխում մեր օրակարգից եւ դա է բխում մեր երկրների շահերից եւ երբ որ այսպես ենք ձևակերպում հարցերը տեսնում ենք որ շատ ավելի բազմաթիվ խնդիրներ շատ ավելի հասանելի, լուծելի եւ իրատեսական են թվում։ Ես հիշում եմ մեր խոսակցությունը 2022 թվականին կամ 21 թվականի վերջին մեր գործընկերների հետ, ներկա գործընկերների հետ, մեր աշխատանքային քննարկումը կապված Հայաստան-Թուրքիա հարաբերությունների, երբ որ մենք այս օրակարգի մասին խոսում էինք, քննարկում էինք, այդտեղ քննարկման ընթացքում հարց ծագեց։ Հարցը հետեւյալն էր. արդյոք մենք հավատում ենք, որ հնարավոր է այս օրակարգը հաջողությամբ պսակվի, այսինքն Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հաստատման օրակարգը հաջողություն ունենա եւ այն ժամանակ իսկապես դա շատ կարեւոր եւ ծանրակշիռ հարց էր եւ քննարկման արդյունքում մենք եկանք հետեւյալ եզրակացությանը, որ եթե մենք օրակարգը ստանձնում ենք, մենք պարտավոր ենք հավատալ, որ դա հնարավոր է եւ իրագործելի է։ Հակառակ դեպքում կստացվի, որ խափում ենք ինքներս մեզ, ըստ էության մեր հանրությանը սխալ ուղերձ ենք տալիս, ըստ էության մեր միջազգային գործընկերներին ենք սխալ ուղերձ տալիս
եւ ըստ էության այդ թվում Թուրքիային ենք սխալ ուղերձ տալիս։ Իսկ դա արդեն շատ վատ մեկնարկ է եւ հետեւաբար մենք պետք է հավատանք, որ դա իրագործելի խնդիր է, որպեսզի այդ խնդրի իրագործման համար ծախսվող ժամանակը եւ էներգիան անիմաստ չհամարենք։ Եվ այստեղից էր, որ ծագում էր հաջորդ հարցը, որի մասին ես արդեն խոսեցի, որ էական է, որ մենք հարցերը ճիշտ ձևակերպենք։ Հարցերը ձևակերպենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների տրամաբանության մեջ, որովհետև հենց դա է մեր օրակարգին, մեր սեղանին եւ դա է մեր օրակարգը եւ այս օրակարգով իհարկե անպայման պետք է ամեն ինչ անենք, որ տեղի ունենա եւ ես հիշում եմ, որ Թուրքիայից լրագրողների խումբ էր ժամանել Երևան եւ մենք զրուցում էինք եւ այնտեղ էլ այդ հարցը ծագեց, թե ինչքանով է իրատեսական, որ հարաբերությունների կարգավորում տեղի կունենա։ Ես այնտեղ իմ կարծիքը արտահայտեցի, որ իմ կարծիքով մենք մի ճանապարհի վրա ոտք ենք դրել եւ այդ ճանապարհը ենթադրում է, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը ժամանակի հարց է եւ մեզնից պահանջում է լինել հետեւողական, շարունակել ակտիվ աշխատել, ակտիվ երկխոսություն պահել, լսել դիմացինին եւ սեփական դիրքորոշումները փորձել հնարավորինս մատչելի ներկայացնել եւ ահա այդ բոլոր փաստերի եւ փաստարկների շփման եւ փոխգործակցության արդյունքում ես համոզված եմ, որ մենք արդյունք կունենանք։